Բարև ձեզ։ Հանդեսնում եմ ռադիոյ եթերում Արատյան հայապետական թեմի շողակ Նարատյան հոկեվոր ծրագիրն է։ Հաղորդումը վարում է Հասմիկ Թամամյանը։ Այսօր ծաղավարին փյուրն կանել են Արատյան հայապետական թեմի ղևանու Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հոկեվոր հովիվ Տեր Ղազար Քահանա Պետրոսյանին։ Որնեցեք Տերայից։ Աստված օջնի։ Տերը այսօր կցանկանայի զրուցենք մի հետաքրքիր նախագծի մասին, որի հեղինակը դուք եք եւ կոչվում է ապաշխարենք կառուցելով։ Կխնդ հադրում։ Երբ ես ծեռնադրվեցի քահանա, թեմակալ առաջնորդի տնորինության նշանակվեց Բյուրավանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու մի ֆրև հոգևոր հովիվ, եւ այդ եկեղեցին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ անունով է։ Եվ քանի որ խորհրդային ոստվացամ մերժ տարիների ժամանակի տիվս այլ եկեղեցիների նաեւ այդ եկեղեցին է խոնարհված եղել, եւ նրա վերանորոգման պատմությունը շատ հետաքրքիր է։ Այդ գյուղից, Բյուրավան գյուղացի Վարդուշ Հովանեսյան, մենք Վարդուշ տաթիկ ենք ասում։ mm -hmm. Աստված հոգին լուսավորի։ Վարդուշ տաթիկին երազի մեջ հայտնվում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը եւ ասում է, որ երեսը մրի դեռնե դուրսի, դրամհավակի եւ իմ տունը կառուցի։ Եվ ահա հնազանդ երկնային հրամանին վերագնում օкна կան վերցնելով լիդա տաթիկին երկուսով երեսները կարծեք իրօք մրած mm -hmm. շրջում են դեռնե դուր, չաչարվում, տանջվում դրամը հավաքում են եւ անշուշտ իրենց հետել ամբողջյուրը ոգեավորված նաեւ Հունան Պողոսյանը եղել շատ այդպես բանի մած եւ եկեղեցիաշեն մի մարտ նրանել հանդիպել են Գեղարթավանքում որտեղ Հունան պապ արդեն երկու եկեղեցներ փարաքյարի երկու եկեղեցներ վերանորոգելու փորձ ունեցել է եւ այսպես գեղեցիկ այս միաբանված միաբանությամբ մի տեսակ երկնային հրամանը իրա գործել են Եվ կառուցը վերակառուցել են Բյուրավանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Ահա ես նշանակվել եմ այդ եկեղեցի հոկեվոր հովիվ։ Ձեռնադրությանս օրից արդեն 14 տարի է եւ ոչ մի ոչ միտեղ չեմ փոփոխվել։ Մի տեսակ Աստվածային այս հրահանգը հрамանը, Աստվածային այս առաչնորդությունը մեր յյուղի յեգեղեցու համար էր բայց մենք ընկալեցինք որ այն միայն մերյուղի յեգեղեցու մասին չէ խոսքը գնում ինչու որովհետև մենք շարադրել ենք մի իրավիճակ որ խորթային աստվածամերշ տարիներից հետո յեღած յեգեղեցները քանդվել են եւ բնակավայրեր են հայյուղեր ու քաղաքներ են կառուցվել առանց յեգեղեց եւ երբ որ ես արխիվային տեղեկություններ նայ ուսումնասիրում դեռ կան այծ լսրանում սովորելու տարիներից հանգցալ սանդրո բեհբության կարմի սարկավակ սանդրո սարկավակ նայտ արխիվի տնորեններ ըղել երկար տարիներ եւ ն մեզ մտա կարում էր անընդհատ այդ նյութը եւ մենք մոտիկից արխիվային փաստաթղթերից ծանոթանում ենք թե հայաստանում որքան շատ եկեղեցիներ են եղել եւ աստվածամայր շարիներին որքան շատ եկեղեցիներ են կանդվել եւ ըստ այդ յութիան Հավատքի դեմ այս հালাցանքը, որ պիտի ասեմ, որ հայոց պատմության մեջ աննախադեպ է պեր, իր այն vorakov, որ հայ մարդ իր եր եկեղեցին երբևէ չի կանձել։ Եվ եթե օտարներ դրսից aylakronner ներխուժել են, գravel են, զենքի ուժով նվաճել են եւ ավերել են մեր սրբավայրերն ու եկեղեցիները, ապա անմիջապես այս բռնություններից հետո հայոց ազգը սկսել է վերაშինել այ այս բանին հիշեցի ամարասի վանքի օրինակը որ երբ որ ասում եմ որ մի տիրող գալիս է եւ կանդել է տալիս վանքը եւ իր զորքը շարելով ոչինչ է գետ ասենք մի քանի կիլոմետր տարածություն կիլոմետրեր ուրեմն ամեն մի քար փոխանցել տալով thapi մեծ զորը որ այլևս վերականգնել հնարավոր չէ լինի երբ որ բրնաբեթը հեռանում է այն կողմերից հիմա էլ հայոց ողորտն են շարվում այսպես երկարությամբ եւ քարերը հետ փոխանցել են դալուս եւ ամառասի վանքը նորից վերակառանգնում են ահա մենք այսպիսի ժողովուրդ ենք, ենք եղել բայց աննախադեպ էր որ հայ մարդը սրփացներ եւ իր սրփ սրփավայրը իր սրփազան եկեղեցին քան դեռ անշուշտ ներանցնական այն խառնաշփոթը այն հալածանքները այն խնդիրները ինչ որ ցակել են այդ 20-30-ական մինչեւ 40-ական թվականները արդեն անցյալ են այն մարդիկ արդեն ննջել են նրանք ովքեր որ արժանացել են ասուանուն ամուր պահելու իրենք կարծում եմ որ ասու կողմից ընդունված են սուրբեր են չնա սրբաდასված չեն որտեվ նրանք ամինչև վերջ հավատարմորեն իրենց հավատքը պահեցին եւ նրանք ովքեր որ հալածիչներ են արդեն մահացել գնացել են եւ ፓստորեն մարդ գնդակահարող այն հալածիչները կամ քահանա գնդակահարող հավատք կրող մարդուն գնդակահարող այն հալածիչները եւս մահացել գնացել են նրանց էլ սпасում է ահագդաստանը սակայն իրենց գործի հետևանքն է դեռ մնում Եվ գործի հետևանկո ի դեպ ասեմ որ երկու ուղությամբ է հատկապես որ իրենց կասցնել է տալիս մեկը գաղափարական դաշտի մեջ եւ մյուսն էլ ֆիզիկական դաշտի մեջ գաղափարական դաշտի մեջ հավatքի դեմ հակաթեզերի գոյությունն է որ ցավոք սերտի այն տարիների նայվ մեր բոլոր բուհերով բարձագույն հաստատություններով դպրոցներով աստորեն խորոզվել անաստվածություն Եվ այդ ճապ տարիներ անընդհատական այս խարوشությունը չէր կարող իր դրոշմը չթողնել այդ ցերունների վրա, իսկ այս ցերունները ինքև այժմ էլ ապրում են, դրա համար էլ շատ մարդկանց համար ծիծաղելի է, ծաղրելի է, կանոն հեղնական կերպարը իրենց համար եկեղեցիների գործառույթը անկալված չէ այդ մի բործնակ օրինակ ասեմ երբ որ մարտունի կարծեմ գյուղերից թե վարդենիսի գյուղերից մեկում ուխտավորաբար այն կողմերով անցնում էինք մի հյուրասեր մարտու երբ որ հարցրեցի ձեր գյուղում եկեղեցիկն ասեց ساری գլխին մոն վառելու տեղ ունենք և իր պատկերած շատ եկեղեցին իր ամբողջ գործառույթով սարի գլխոյն եղող այն փոքր մատուրը մոն վարելու համար լիարժեք բավական է և երբ որ ես փորձեի իրեն հասկացնել որ եկեղեցու գործառույթը միայն մոն վարելը չէ Եկեղեցում պետք է սուր պատարհ հանդի չ, եկեղեցում պետք է միաបានվի համայնքը։ Եկեղեցում ավակշապատ պետք է տերևներ ներ բոլոր առողությունները, որ մի տեսակ մասնակցություն է Քրիստոսի կյանքի վերջին այփրկա գործական տնորինություններին։ Եկեղեցու գործառույթը կնունքներ, պսակներ, մի խոսքո, մի խոսքո բազմաթիվ բազմաթիվ ցխական խորուրդ, բազմաթիվ գործեր, կազմակերպչական, խարոշչական, սոցիալական օգնություններ եւ այլ եւ այլը։ Բայց այս ամբողջ որպես աստուրեն մի տեսակ անկալված չէ որովհետեւ մարդու համար եկեղեցին անկալված է միայն մոռելու սရာ դրա համար 파스տորեն ոնաստվածության ժամանակ եկեղեցիները քանդվելուց բացի քաղաքապարական ճաշտի մեջ մեծ վնաս հասցուեց եւ հատկապես կուզեմ այստեղ շեշտադրել բնագիտական թեւի վրա գիտական բնագիտական թեւի վրա էվոլյուցիոն տեսության ազդեցությունը որի պատճառով 파스տորեն մարկանց միդքը շեղվեց ու խեղվեց եւ աստու առարչագորցության այս վհ ու ճշմարի թեզը կարծեք թե մի կոմ դրվեց եւ փոխարենը ներդրվեց էվոլյուցիոն ախկատիկ մի տեսություն, այսինքն դարվինի երևակայությունները, որ ես հույսուն եմ, որ մենք ռադիոյով անպայման կանրադառնանք շատ ավելի մանրամասն այս հարցին, որտեղ ըստիս սա այն արմատական խնդիրն է, որ այսօր հայաստանյան իրականության մեջ մենք պիտի լույս ենք, որպես հակադրություն, որովհետեւ միշտ դրվում է։ Միակն է այսօր Հայաստանում եւ մեր բնագիտական միտքն է բռնած կամ բնագիտական մդքի միտեսակ խոցոտած միտեսակ խոցլինի բնագիտական ուր գիտական բնագիտական մտքի վրա դրա համար ես կարծում եմ որ սանան շուշտ ինքը հիմնավորեն կփաստարկենք մեր խոսքերը եւ կանրադառնանք նաեւ բանասիրական թևի վրա որ արդեն հավատքի դեմ ընդվզումներ սկսած Խաչատուր Աբովյանի մտötություններից եւ այնու հետեւ աստիճանաբար Եվան աստապատրյան ժամանակ պատահական չէ որ նա լուսավորի 4 Գեորգ 6 եւ նրա հատկապես հավատքին դեմ եղե որ այն շերումը որ սկսվել են այդտեղից դառնում է աստուրեն մեծ ճարիգ այս ազգի համար։ Եվ այստեղյան այստեղ նաև մեր հաղորդման նպատակն է լուսաբանել ֆիզիկական վնասը, մենք խոսեցի գաղափարական վնասի մասին, ֆիզիկական վնասնել այներ, որ այսպես աթեիստական այս հեղերը արձյունքում Հայաստանում կան դвець Մի քանի հազար եկեղեցիներ։ Սրանցից փաստարկված տվյալներ եմ ասում, եւ առնվազն հազար եկեղեցի։ Եթե մենք շատ, այո, Հայաստանի տարածքում, եթե մենք շատ այսպես չհաշվենք այս մեկը, չհաշվենք այն մեկը, չհաշվենք այն մեկը, մենք 800-ից 1000-ից ցած չենք կարող երբեք իջեցնել այս թիվը, որտեղ սույն կերպով 800-ից 1000 եկեղեցի, քանդվել է Հայաստանի Հանրապետության այս փոքրիկ տարածքում։ Եվ կարծում եմ, որ սա մի մեծ մեղք է։ Հայոց ուսերին նստած, հայոց ազգի ուսերին նստած, որտեղ գիտեք, հարցը միゃ եկեղեցի ի՞նչ է։ Եկեղեցով անցալվում է մեր Աստվածապաշտությունը։ Մարտը, որ բարձանում էր եկեղեցու կատարին խաչը գցելու համար։ Խնդիրը չէր գնում այն ողբպատի mass-ին, երկաթի mass-ին, այլ որ այն երկաթիա նյութներ, այլ խնդիրը գնում էր հոգևոր լրփության անօրինական, բղծության ու այսպես չար համարձակության մասին, որով մարդը աստտորեն ուզմեր հեգնել ասուն, ուզմեր հեգնել Քրիստոսին, ուզմեր հեգնել հայ քրիստոնեական մեծ սուրբ հավatքը, եւ ահա пастоրեն խաչերի գցելը եկեղեցիների կոնդումը, սա մի մեծ մեղք է, որ հայոց ուսերի նստեց։ Ըստիս, այս մեղքը դեր չի վերցվել մեր ուսերից որ հետո մենք դեռ չենք ապաշխարել։ Իսկ ինչով պիտի ապաշխարենք, եթե ոչ առնվազն 1000 եկեղեցի կառուցելով առնվազն եւ սրանով մենք դեռ կհասնենք այն նվազագույն շեմին։ Խոսքը էստեղ չի գնում, որ ասենք մի փոքրիկ յուղ ունենա 10 եկեղեցի, դրա մասին mm -hmm. չի գնում։ Խոսքը գնում է քրիստոնյա ժողովրդին քրիստոնյացնելու մասին։ Գիտեք, նայվ եկեղեցու կառուցումը դա կամայական ֆիզիկական շինություն չէ։ Երբոր Գրիգոր Լուսավորիչը խորվիրապի փոսից դուրս եկավ, նա տեսավ հրեշավոր, խոշտանգված ռիպսիմեիցկույսերի անթաղ մարմինները։ Անզամբ սուր ռիպսիմեի մարմինը փաստորեն մսակույտ էր, որտեղ կտրտելային որքան տեղից որ հոտ կա, այնքան տեղից նա մարմինը կտրատել էին, եւ այսպիսի գազանությունից հետո Գրիգոր Լուսավորիչը դուրս է գալիս Աստվածային հրաշքով եւ աստվերամանով, եւ նա նախ թաղելով այն սուրբերի մարմինները, այն տեղերում կառուցում է մաթուրներ, եւ ինքը, տեսեք, ինչ է ասում, ասում է այստեղ մենք հող եղեն հարկեր կառուցելով երկնային հրեղեն հարկերենք ունենում սուրբերի բարехаוסությամբ սա շատ հետաքրին մեխանիզմ է Ուրեմն եկեղեցու կառուցում հայոց հողի վրա չնայած չի սկսվել Լուսավորչից, որտեղ դեռ առաքյաների ժամանակներից արդեն մենք 1, 2 շատ փոքրատի որոշ փոքրիկ անշուշինություններ ունեցել ենք, այսինքն հիմք ունեցել ենք մինչև <TCA> Գրիգոր Լուսավորիչ, բայց Գրիգոր Լուսավորչով է որ սկսվեց հայոց եկեղեցաշինությունը եւ Ագաթանգեոսը մեզ հստակ կերպով տեղեկացնում է, որ բոլոր քաղաքներու ավաններում, գյուղերում եւ ագարակներում լուսավոր չկարուցած եկղեցիներ։ Օրինակ հետաքրքիր է, հետա է այսօրվա մեր պատկերացումներով հասկանալի է եկ քաղաքներում եկեղեցի կառուցելը, որտեղ բազմաթիվ մարտիկ են չնայած մենք այդ չափել չենք հասկանում, ինչու որ եթե այսօր Երևանում չափազանց քիչ եկեղեցի կա։ Կոստանդնուպոլիսը ավելի շատ հայկական եկեղեցի կա թուրքական այսօրվա թուրքական քաղաքում, չնայած Կոստանդնուպոլիսը թուրքերի հետ կապ չունեցել, նրան բռնի ձեբով եկել նվաճելը, բայց ամեն դեպքում այսօրվա թուրքական քաղաքում կա թվով ավելի շատ եկեղեցիներ, քան հայոց մայրաքաղաքում։ Սա ամոթ է մեզ։ Եվ բնավ էլ 1 միլիոն ժողովրդի համար այդ 15-20 եկեղեցիները բացարձակապես լավարար չեն։ Եվ Երևանում անպայման պիտի եկեղեցիներ կառուցել այնչափ թվով, որ չա, որ մենք Երևանում ունենք հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Զավակներ, մեր հազազատ Զավակներ, ովքեր որ Կիրակի օրերը զատկական տոնին, 5 տաղավար տոնին մի խոսքով, այսինքն պատարագի մասնակի ժողովրդի համար պետք է կառուցել համապատասխան քանակի եկեղեցի։ եկ, Իս եկեղեցու կառուցումը անշուշտ պետք է զուգորդվի եւ ընդհաց կունենա հոգեվոր խարوشչությամբ որովհետեւ գիտեք եկեղեցին օրինակ երբ որ մենք ասում ենք եկեղեցի մենք երկու մտքով ենք սա հասկանում մեկ միտքը հոգեվոր եկեղեցին երբ որ մենք ասում ենք հայ առաքելական սուրբ եկեղեցի մենք բնով երբեք չեք հասկանում քարերաշինությունը մենք հասկանում ենք հայոց ազգը մեծավ մասամբ եւ հիմնական նրանք ովքեր որ կնկված են Քրիստոսի անվամբ Սուրբ Խաչի նշան կա իրենց ճակատներին, ուրեմն հայ առաքելական եկեղեցի նախ եւ առաջ այս կնքված մարդկանց բազմությունն է։ Հոգեոր եկեղեցին, եւ երկրորդը, երբ որ մենք ասում ենք եկեղեցի, անշուշտ հասկանում ենք նաեւ քարաշինություն օրինակ ասում ենք Սուրբ Սาร์կիս եկեղեցի, Սուրբ <z> Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, չէ՞։ Մենք հասկանում ենք քարաշինություն եւ այն քարաշինությունը, որը օշնված է հիմից, ոցված է վերշնականապես, որտեղ հավակվում է հայ առաքելական Սուրբ եկեղեցին, այսինքն հոգեբոր եկեղեցին, հավակվում է քարեղեն եկեղեցու մեջ եւ ամբողջական պաշտամունք բարձաստնում առ Աստված։ Ուստի այստեղ pastor-ը քարեղեն շինության Կառուցման նպատակը հոգեհեն շինության ֆրկցիան իրագործումն է։ Այսկուզեմ սա շայ, շեշտադրել, սա շատ կարևոր բան է։ Օրինակ, տեսեք շատ մարդիկ, օրինակ, կան մեծահարուստ մարդիկ, մեծ մարդիկ, ովքեր որ եկեղեցին կառուցում, եւ շատերն են նստում կանգնում փախարակում են այս մարդկանց։ Օրինակ, ես հարց ունեմ փախարակող մարդկանց։ Ինչու է քո խոսքերը ինչ որ դիապազոնի մեջ արդար լինել։ Ես ուրunak չեմ կարող որևէ մեծ ահարոստի դրամներից ակումնաբանությունը հստակ հասկանամ։ Օրինակ, եթե ես հստակ հասկանամ, որ Մարտը ժողովրդի մեջ տարածված կիլեր խոսքը կա, ճիշտ է, որ կիլերության արտուկում Արտուն տվել են 100 000 դոլար, գնացել մեկին սپانել ել է, այդ փողը ուզում է եկեղեցի կառուցել, ճիշտ է։ Ինչու որտեղ քննարկում անշուշտ պետք է անել եւ մերժել մի գույցը, եթե ցակումնաբանությունը հստակ թալանված դրամներ է։ Բայց երբոր Չափսը ոնց հստակ չի այս դրույթը։ Այստեղ արդեն, գիտեք, ամեն մասնագիտության մեջ էլ կարելի է դրամական շարժի մեջ խափելություն գտնել, այո եւ միլիոնատերերի եւ հասարակ մարդկանց էլ կարելի է գտնել։ Ամեն մի ցանկացած գործի մեջ, որ խոշորացույցները վերցնենք, հարցակվենք, այն փոքրիկ մաներ առավ դրականի մեջ էլ կարող է կիլոգրամի մեջ մի քիչ ավել կամ պակասարց։ Խոշորացույցը չենք վերցնելու, հարցակվենք ու մարդու խեղդենք։ Կո դրամները հարամ է ասենք։ Դերեր կամ հարամ դրամով եկեղեցի կառուցելը։ Ինչո՞ւ երբ այն ուծվում է եւ դու հավատքով գնում ես եկեղեցի դա կապունի նրա հետ ո՞վ է կառուցել կամ ո՞մ դրամով է կառուցել։ Այս այս հարցին անշուշտ պետք է անդրադառնայի։ Դուք տվեցիք այդ հարցը։ Տեսեք եկեղեցի կառուցելով ապաշխարել։ Որ ծրագիրը։ Ապաշխարենք կառուցելով։ Այչափ էլ անիմաստ խոսացություն չի, որ որևէ մեծ ահրուст ապաշխարի եկեղեցի կառուցելով, չէ որ դա առաջինը կատարեց Տրթատ Թակավորը։ Ավանդությունը մեզ հստակ ներկայացնում է, որ Տրթատը զղչած իր կատարած ճարիքների համար եւ գնաց Արարատ լեռան լանդից հսկա ժայռեր թիկունքով, այդպես ճարչարանքով բերեց եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը հիմնադրեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հրամանով։ Ոստի եթե մենք այսօր որովևէ մեծ առուստին կարող ենք մեղադրել, տրթադին առավել եւս կարող ենք մեղադրել։ Եթե մեծ առուսները որոշ վնաս են տվել, ալբա տրթադը սպանել էր քրիստոնյաներին, սուրբերի մարմինները հոշոթել էին, аба բազմատիպ քրիստոնյա մարդկանց էր սպանել Գրիգոր Լուսավորչին անլուրտ անջանկներ էր տվել եւ վերջում է օծելի ու կարիճների մեջ բանտարկել էր եւ վախուց գիտեն ամեռաց է որտե հնարավոր չէ այն դժոխային պայմանների բայ, մեջ երկարապր։ Դրա համար աստորեն ստացվում է այնպես որ թթա դա թակավորը մեզ լավ օրինակ է։ Մայր աթորի կառուցումը լավ օրինակ է, որ մարդը ապաշխարեց եւ ի՞նչ կառուցեց սրբության օջա։ Գնում ենք մենք մայր տաճար ցունկենք իշն ու միջման Սուրբ Սեգանի առաջ համբուրում ենք, նայում ենք Սուրբ Խորանի, նայում ենք Սրբապատկերներին, մեր աղոթքն ու աղաչանքն ենք բարձաստնում առ Աստված։ Գիտեք դա որքան կարևոր բան է եւ մեր պատիվն է, մայրաթորը։ Մեր ուրախությունը, մեր վեհությունն է, մեր հայերական օջախն է, մեր աստու իջման Քրիստոսիջման տեղն է, նրա Սուրբ շնորհքը կա այնտեղ։ Պաստորը հաստատված, անշարժ կերպով հաստատված։ Դրա համար ես կարծում եմ, որ այո, Եկ գเรցի կառուցելով կարելի աբաշխարել օրնակ դես ուրիշ մի բան ասա արտաշատի կողմերում այսպես մի դեպք էլ եղավ մարդը ոչ այնչա շատ մի գուցե բարեպաշտ աբրած կանքի իր մի ովը փողի մեջ զգում է այսպիսի մի կոճ կանչ զգացողություն եւ ուզում է իր եկ, յյուղի եկղեցին եկ որ սկսել են կառուցել չէին կարողացել նպատակին հասնել Ինկու զացա որ շարունակի։ Եվ շարունակեց։ Եվ եկեղեցին կառուցեց ու ավարտեց։ Եկեղեցին կառուցելից հետո 1 տարի, 2 տարի մարդ մահացավ։ Ոմենք ասեն, բայց որ եկեղեցի կառուցեց ինչու մահացավ։ Իսկ ես կասեմ, ամեն մարդ իր օրվան կան գնացեր, նայ այդ օրը պիտի մահանար հաս្រեց եկեղեցին կառուցել։ Պատիվ եղավ իրանց։ Եվ ես իրենց ասում եմ, գիտեք, հանցագործ Մարտը կարող էր խաղատուն կառուցել այդ գյուղում, եւ ասենք երիտասարդները ինչքան որ ձգտում ունեն դեպի ամbarույականության ավելի ղեշ ամbarույականության օջախներ հիմներ մարտը կարող էր, չէ՞ որ իր ձերքիները իր դրամները դրամներ, ինչ ուզեր այնэл կկառուցեր, հեղինակությունուններ իշխանությունունների ինչ ուզեր կկառուցեր։ Եթե Մարտը որոշել է եւ ծառայել է ասում նրա եկեղեցին կառուցելու, ողirr մեղքերին խավություն ու թողություն լինի։ Այսուր այն եկեղեցում հնչում է սուրբ պատարակ եւ պատարակի մեջ աղոթք է հնչում եւ ես էլ կխնդրեմ որ Աստված քավություն տա այն մարդու մեղքերին եւ սա ոչ թե արդարացնելու համար նրա անորեն գործերը ոչ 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 որովե մեկի անորեն գործերը անիմաստ չի արդարացնել այլ Քրիստոս իր արյունն է թափել այն մարդուն քավություն տալու համար եւ նա ծառայել է աստու գործին վերականգնելով նրա սուրբ եկեղեցին Եվ այgekեղեցում գյուղի մեջ աղոտ եւ ասսու խոսքի ճշմարտության սրբութեան քարոզ է այսօր հնչում։ Իդեպ ասեմ շատ լավ էլ կանա ունեն այնտեղ։ Բարեպաշտ քարոզիչ, առաքինի, եւ ես շատ ուրախանում եմ միշտ։ Տեսակ ինչ ստացվեց, Աստված ինքը գիտի ի՞ն գործը։ Տեր է թե կոզ այդ մարդը գիտակցաբար ի՞ն արել, կամ ի՞ն ապաշխարել, կամ հետո նորից մեղք է գործել։ Մեկ է եկեղեցին որպես հավատքի տուն, որպես կառույց նայելով արդյոք պետք է կապել անձի հետ ով դա կառուցել է թե՞ ուզ նա հետո նորից մեղք է գործել մենք ու զնանքել չենք կարողանալ ու կապենք անձի հետ ինչու որովհետև եկեղեցին իր հատուկ եւ ուրույն գործառույթն ունի անշեղորեն եւ եկեղեցին որովը մարդու չի ենթարկվելու չի ենթարկվելու որտեւ եկեղեցու բուն նպատակը սուր պատարակն է ժամերգություն գնունկ, պսակ եւ սուրբ խորուրտներ եւ ես փարք եմ տալիս ասուն, որ հայոց եկեղեցիները հենց այս նպատակով միշտ են շեղորեն գործացվում այն եւ կահաչեմ ասուն, որ երբեք երբեք թույլ չտա դիվական ինչ որ նզովյալ зерք խախտի կամ հաթարի եկեղեցու գործառույթ, օրինակ տեսեք հենց մեր յուղի եկեղեցում եկեղեց, դրան վրա գրել են անաստված ակումբ 1930-ական թվականներին Եվ ವೇಂದ್ರ բορցության գործերն գործել անաստված չոր ժողովներն անցկացրել։ Այս դեպքում սրփապըղծել են եկեղեցին եւ խոնարվել են եկեղեցին, որից հետո երբ որ վերականնելը վերաուծվել է եկեղեցին, ոստի գործառույթը չխափանվեց եկեղեցու։ Մի պիղծ չար, վայրի, դիվան սատանական մի ներգործություն, սակայն այնուհետև իչիկ դարձավ նրա ազդեցությունը, ինչու որ հետո եկացին վերականնվեց եւ իր բուն գործառույթի մեջ շարունակեց իր առաքելությունը կատարել։ Եվ հետո գիտեք, մեզնից ովը մեկը ներկայիս, ասենք մեր հրճակավոր վանքերի կառուցող իշխանների արժանինքները ոչ գիտենք, ոչ լսել ենք, ոչ քննում ենք, ոչ էլ դատում ենք։ mm -hmm. Ասենք ով էր Տաթևի վանքի կառուցող իշխանը։ Նրա արժանինքները բարի ու չար գործերը չգիտենք։ Եթե ունի չար գործ աստված կպաժի, եթե ունի բարի գործ երկնային լույսերի կարժանացնի։ Տաթևի վանքը կառուցելը հաստատ բարի գործ էր։ Եվ բոլոր ուխտավորներս ենք դա վկայում։ Գիտեք, անցյալ օրը Տաթևի վանք ուխտի էին գնացել։ Ես այնտեղ մի փոքրի գեղեցել դա Սուրբ Մարիամ Աստվածածածին միշ բարձրության վրա։ Այն Մարիամ Աստվածածածին այդ փոքրի մատուրի կողքը նստած էին եւ մի կամ էքսկուրսանտ կամ գիտեմ ուխտավոր, գիտեմ մի տիկին ռուսախոս, միգուցե ռուս չգիտեմ, դարպասներից դուրս, պարիսպից դուրս հեռախոսով խոսում էր։ Ոնց էր բարկացած խոսում ինչ որ մեկի հետ ինչ որ մի ընտանյական դժբախտության մասին էր խոսում եւ խոսեց ասեց վիրավորեց վիրավորեց ասեց եւ այլն եւ անջատվեց ինձ ասաց թե լսող անջատեց եւ ես մտածեցի հիմա այս խեղճքին է որքան թերապիալն է որովհետեւ ինքը իր ներքնաշխար ուղակի պատառոթվում էր ուղակի չգիտեմ ինքը ոթի ջրիպես արթարություն էր փնտրում եւ պատկերացրեք որ վանքի կող այսպիսի մի մարդ մտնում է, ասենք, վանք հաղուջուն։ Շատ բուժիչ բալասան են հաղաղությունը, հոգեորմի երաշտություն, հանդարտ, սուր պատրագի անջու։ Եվ ինքը նստն է այդտեղ, դուք պատկերացնում այդ, դու եք իր զգացմունքային այս փոթորիկների մեջ ինչ-ինչ փոփոխություն ինչ, կարող է տեղի ունենալ, եւ նա ինչպես կարող է Աստվածային շնորհի հետ հաղորդակցվել։ Խոսում է, ասենք, այս Սուրբի հետ, եւ այս Սուրբը նրան ասում է. «Հաղվիր։ Բարին փնտրի աղոթքը առ Աստված։ Երկ կողմանի քննի հարցը։ Այսինքն պիտի ասի, ինչ որ Ավետարանից է գալիս, ինչ պիտի ասի։ Չար գործը, չար պիտի ասի, բանն էլ բարի պիտի ասի, դակապես աստորեն մեր աղոթասեր Աստվածա պաշտ այն մեջ առաքինի հոգևորականներ, ովքեր որ շարունակաբար սնում են աստու ժողովրդին, աստու խոսքով, թե Աստված իրենց ուժ ու կարողություն པարգևի Ես մտովի պատկերացրեցի, որ այս մեկ դեպքում ես ուրեմն առնչվեցի, բայց շատ դեպքեր, որ գալիս են մեր հայոց վանքեր, մտնում են ինչ տեսակ բաղձանքով, խնդրանքով, աղաչանքով, եւ հենց իրենց, իրենց, իրենց աստուհի հետ հանդիպում են, եւ իրենց հartsի լույսում են ստանում իրենց բերներն են հանվում աստծուն։ Դրա համար անշուշտ վանքը եկղեցին իջ գործառույթի մեջ մշտապես աստվածային շնորհի մատակարմաս ու ժողովրդին հիմա ես անդրադառնամ այդ երկու տարբերակին եկեղեցիաշինության որը դեպի մեր ծրագիրը մի ծրագիրը որի միջոցով հայ մարտն է դառնում եկեղեցի կառուցող ահա մեր ծրագրի գլխավոր շեշտերից մեկը հայ մարտը թող լինի աղքատ թող լինի գյուղացի թող լինի առորիական հացի խնդիր լուծող սովորական մի քաղաքացի այ මේ ծրագիրը հենց դրա համար է որ այն հասարակ շարքային հայ քրիստոնյա մարդը առի դունենա մասնակցելու աստուգորձին դրա համար ապաշխարենք կառուցելով եկևեցաշինական ծրագիրը իր ներքին բովանդակության մեջ олиգարխիկ տարբերակ չէ այսինքն ինչ ասել олиգարխիկ տարբերակ այսինքն երբ որ մի մարդ ունի մեծ դրամներ Եվ մեծ դրամներով մի անգամից կդնի եւ մի անգամից կկառուցի։ Գիտեք, ես կընդունեմ մարդու սրտած ծառայությունը աստուն եւ կողնեմ այնպիսի մարդուն ցանկացած մարդու, որ աստուն ծառայություն կմատուցի, աստու ժողովրդին, հոգեւորեն եկեղեցու ունենալու այս պատվին կարժանացնել, այսպես ձեվակերպ։ Սակայն ես չեմ կարծում, որ աստու մոտ خطرականություն կա։ Եվ իհեն չեմ կարծում որ Աստված եկեղեցիաշինության պատիվը դա պատիվ է միանշանակ պատիվ է եկեղեցի կառուցել միանշանակ պատիվ է ես չեմ կարծում որ եկեղեցիաշինության պատվին Աստված հատկապես միայն մեծահարուստներին է արժանացնելու եթե մեծահարուստը կատարեց շնորհակալություն իրեն Աստված պահի պահպանի դեն իր ցավակներին եւ այն ծառայությունը թող ընդունել լինի Բայց նայով մեզնից ցանկացած մեկը կարող են եկեղեցաշեն մարդ դառնալ։ Եվ թող մեր բաժինը մեր եկեղեցու կառուցանից փոքրիկ լինի, մեր կարողության չափով, որտեղ եկեղեցին, գիտեք, մեծ կառույց է եւ մեծ դրամներ է պետք որպեսի կառուցվի։ Բայց թող այն մեծ կառույցի մեջ մի փոքրիկ, ասենք, մի քանի քար իմ, ասենք, դրամով կառուցվի, եւ ես էլ կգնամ սրտանց կհամբուրեմ կուրախանամ, որտեղ դա իմ եկեղեցին է, ինքենք ենք կառուցել։ Ահա մեր ծրագրի մեջ նաև այս ոճը կա։ Գիտեք, սա բազմաթիվ դժվարություններ ունի իր գործման ընթացքի մեջ, եւ արդարացի դժվարություններ, ես պետք է ասեմ, որովհետեւ որ եկեղեցի կառուցել այչափ հեշտ գործ չէ։ Կառույց է, որ դարերի համար է կառուցվելու, բայց ես կարծում եմ, որ ժողովրդի աղոտքով, թեկուզ փոքր-փոքր, քիչ-քիչ, ոչ շատ նշանավոր ու մեծ մարդկանց կողմից Կարող է կառուցվել դարավոր եկեղեցի եւ դարձյալ ես պիտի ակնարկեմ Ագաթան Գեղոս, այսինքն հայոց պատմության այն դրվագին, երբ որ ամբողջ ժողովուրդը կառուցեց հայոց եկեղեցիները։ Գրիգոր Լուսավորիչը հրաման տվեց այդպես է գրված պատմության մեջ եւ բոլորը մասնակցեցին եւ բնավել բոլոր եկեղեցիները, հենց մենակ Տրթատը չկառուցեց։ Միգուցե Մայր տաճարը կառուցեց։ Mi guce mi khani meč-meč vankher karutsets, ayo, yev shat lav e yev urakhali, bayts bolor bnak avayerum, bolor khakhaknerum, bolor avannerum yev tesek yes 4-e barra asetsi khakhak, avan, gyugh, agarak, ay yes es verchinin kuzem meng ushadrutyun dartsne. Bolor agaraknerum Աղարակ, այսինքն այս պստիկ բնակավայրերը, որտեղ մի քանի ընտանիք են ասենք բնակվում ընդամենը, եւ այնտեղ եկեղեցի կառուցեց, եւ գիտեք հայոց բնավորությունը չի փոխվել։ Մեր յյուղը, Արարատի մարզի բյուրավան յյուղը հիմնադրել են 7-տուն Պարսկահայեր։ 7-տուն Եվ uhm, 7-տան համար 1830 թվականին կառուցել են 10-17-ի վրա եկեղեցի, 10 մետր լայնքով 17 մետր երկարությամբ։ Շնորհակալ եմ Ձեր հայረժեցեք։ Աստված օրհնի։ Իհեացնեմ որ այսօր ծաղավարին փյուրն կանելեն Կարատյան հայրապետական թեմի Բյուրավանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցիով հովივ Տեր Ղազար քահանապետրոսյանին հաղորդումը վարեց Հասմիկ Թամամյանը։